Արարատի Քաղցրաշեն գյուղում օրերս ողբերգական դեպք է գրանցվել, մահացել է 13-ամյա Տաթև Վախուրյանը։ Քաղցրաշենի վարչական ղեկավար Աշոտ Խալաթյանը պատմել է, որ երեխան ջերմել է, իսկ հետո պարզվել է, որ գլխի հատվածում թարախային պրոցեսներ կան։ Վարչական ղեկավարը նշել է, որ աղջիկը տան միակ երեխան չի եղել, ունի նաև քույր և եղբայր, մարզիկ է եղել, զբաղվել է ֆուտբոլով, իսկ այսօր էլ հուղարկավորություններ։ Քաղցրաշենի Սամվել Գևորգյանի անվան միջնակարգ դպրոցն էլ անդրադառնալով երեխայի մահվանը հայտարարություն է տարածել ու նշել, որ Տաթև Վախուրյանը իրենց հուշերում կմնա որպես անմեղության ու լույսի մարմնացում, իսկ անժամանակ հեռանալը անդառնալի և ծանր կորուստ է կրթօջախի համար։ Դպրոցի տնօրենությունը, մանկավարժական, աշակերտական անձնակազմը կիսում են ծանր կորստի վիշտը և իրենց զորակցությունն ու ցավակցությունն են հայտնում Տաթևի ընտանիքին, հարազատներին ու դասընկերներին։